Ուրեմն գործընկերներ, եկեք նախ ֆիքսենք, որ խոսքը գնում է բացառապես քաղաքական հետապնդման մասին։ Ինչպես նշեց պարոն Գևորգյանը, սույն քրեական գործը հարուցվել է դեռևս 2020 թվականի ապրիլի 16-ին, և փաստացի ունենք մի իրավիճակ, երբ սույն գործով մեղադրանք առաջադրվեց միայն այն բանից հետո, երբ հայտարարվեց, որ պարոն Գևորգյանը ստանձնելու է, այսպես ասած, Հայաստան Դաշինքի նախընտրական կենտրոնական շտաբի ղեկավարի պարտականությունները։ Մենք եւ իմ գործընկեր Լուսինե Սահակյանը մեղադրանքին ծանոթացանք, միանշանակ կարող ենք ասել, որ այս չարաբաստիկ մեղադրանքը որևէ աղերս չունի իրականության հետ, այն ուղղակի սկզբից մինչև վերջ իր մեջ պահպանակում է քաղաքական երանգներ։ Սույն քրեական գործով դեռևս 2020 թվականի ապրիլի 16-ից կատարվել են բազմաթիվ ապօրինություններ, այդ ապօրինություններից մեկը հենց այն է, որ այդ գործով երբ որևէ մեկը, այդ թվում պարոն Գևորգյանը, չուներ անգամ կասկածել կամ մեղադրել դատավարական կարգավիճակ, թե նրա բարեկամների ամբողջ գույքի վրա դրված էր եղել կալանք, եւ միայն այն հանգամանքը, որ որևէ մեկը դատավարական կարգավիճակ չի ունեցել, իսկ օրենքը ուղղակի պահանջում է, որ նշված հարկադրանքի միջոցը կարող է կիրառվել միայն այդ կարգավիճակը ունեցող անձանց նկատմամբ, բոլոր դատարանները, թե առաջիացյանը, թե վերաքնիչ քրեական դատարանը, հաստատել են այդ որոշման ապօրինի լինելու հանգամանքը, եւ դրանից հետո, երբ որ այդ դատական ակտերը մտել են օրինական ուժի մեջ, հենց ինքը հատուկ քնչական ծառայությունը որոշում է կայացրել իրավունքի խախտումը վերացնելու մասին։ Այսինքն պատկերացնում եք, մենք ինչի հետ գործ ունենք։ Իրանք փաստացի վերաքնիչ դատարանի կողմից որոշումը կայացնելուց հետո անգամ վճռաբեկ բողոք չեն տարել, և իրավունքի խախտումը ինքնուրույն իրանք վերասրել են։ Դա վերաբերում է, և խոսքը գնում է նրա մասին, որ իրանք էլ են շատ լավ հասկանում, որ իրանք այնինչ կատարում են ուղղակի ապօրինի է։ Ես արդեն ասեցի, գործը հարուցվել է դեռևս 1 տարի առաջ, եւ մեզ կանչել են եւ նման դատավարական կարգավիճակին շնորել բացառապես քաղաքական նկատառումներից ելնելով։ Ստեղ այլ կարծիք ուղղակի չի կարող լինել։ Հոդվածը կնշեք բանալից։ Հոդվածը վերաբերում է քրեական օրենսգրքի 190-րդ հոդվածին, փողերի լվացման մասին է խոսքը գնում։ Կրկնում եմ, մեղադրանքը սկզբից մինչև վերջ ոչ միայն իրականությանը չի համապատասխանում, այլ նաև ապօրինի է։ Ներկա պահին գույքի վրա կալանք դրված չի, քանի որ ունենք օրինական ուժի մեջ մտած դատական ակտ, որի կապակցությամբ հենց ինքը հատուկ քնչական ծառայությունը որոշում է կայացրել իրավունքի խախտումը վերացնելու մասին, այսինքն փաստացի նման հարկադրանքի կիրառումը այս պահին գոյություն չունի։ Մենք կարող ենք ենթադրել, որ հետագայում արդեն կարգավիճակ ստանալուց հետո պարոն Գևորգյանը այլ հարկադրանքի միջոցներ նրա նկատմամբ կկիրառվեն, ինչու՞ չէ նաև կրկին գույքի վրա արգելանք կդրվեն, որը մենք արդենիս նախապես նշում ենք, որ լինելու է կրկին ապօրինի, որովհետև ոչ դրա հիմքերը, ոչ դրա նպատակները գոյություն չունեն, այլև խոսքը գնալու է փաստացի նույնատիպ հարկադրանքի կիրառման մասին, որը արդենիս դատարանների կողմից ճանաչվել է ապօրինի։ Այս պահին դատավարական որևէ կարգավիճակ չունի պարոն Գևորգյանը։ Ունի, մեղադրելի կարգավիճակ ունի պարոն Գևորգյանը, մեղադրանքը բնականաբար չի ընդունում, նա որևէ փաստաթղթի տակ չի ստորագրել, ինչպես նշեց, որևէ կերպ չի ցանկանում առնչություն ունենալ այս կառույցի հետ, և նրա դիրքորոշումը հստակ է, և կարծում եմ համապատասխանանձին դրա մասին արդեն շատ լավ իմացան։ Մեղադրանքը վերացնելու վերաբերյալ հնարավոր է բողոք ներկայացնել։ Մենք այս գործի հետ կապված յուրաքանչյուր փաստաթուղթ թիմը հայտարարում ենք, որ բողոք արկելու ենք, և իրանց գլուխը բարձր բուն իմաստով դնելու ենք ցավի տակ։ Ես մի բան հավելեմ, որ շատ կարևոր է, որպեսզի հասարակությունը տեղյակ լինի, որովհետև երբ որ խոսքը գնում է փողերի լվացման մասին, մենք պետք է հասկանանք մեղադրանքի բովանդակությունն ինչպիսին է։ Այսինքն Արմեն Գևորգյանի հարազատների, կնոջ հնարավոր բոլոր հարազատների գույքերի վրա արգելանք է դրվել, եւ ըստ մեղադրանքի, իբրև թե այդ գույքերը ձեռք են բերվել Արմեն Գևորգյանի կողմից, անհասկանալի է ըստ մեղադրանքի, թե իրենք ինչու են մեղադրում Արմեն Գևորգյանին, ասում են, որ փողերի լվացման արդյունքում է, որ այս գույքերը ձեռք են բերվել։ Խոսքը գնում է այն գույքերի մասին, առնվազն գոնե, օրինակ կնոջ հարազատների գույքերի մասին, որոնք առկա են եղել, և նյութական միջոցների մասին, որոնք առկա են եղել նույնիսկ մինչև Արմեն Գևորգյանի ծնվելը։ Այսինքն այս աշճանի աբսուրդ իրավիճակ է ստեղծվել, երբ որ մեղադրում են, որ այդ գույքերը ձեռք են բերվել պաշտոնավարման տարիներին Արմեն Գևորգյանի կողմից, այն դեպքում, երբ որ նույնիսկ տարիները նրանք չեն փորձում հասկանալ, և խոսքը գնում է այնպիսի անձանց մասին,
որոնք շատ լուրջ նյութական միջոցներ են ունեցել, նորից եմ կրկնում, մինչև Արմեն Գևորգյանի ծնվել է, նույնիսկ խոսք չի գնում նրա մասին ամուսնությունից առաջ եւ այլն, նույնիսկ մինչև ծնվելը այդպիսի գույքեր կան եւ նյութական միջոցներ, որոնցով ձեռք են բերվել այդ գույքերը, այնպես որ հասարակությունը պետք է պարզ լինի, թե ինչ աշճանի աբսուրդի է հարցել հատուկ քննական ծառայության իրենց համար անհասկանալի չէ այդ պարզագույն իրանք ուղակի թվարկել են, որ հարազատներն ունեն այսպիսի գույքեր, հայտարարագրել են այսպիսի գույքեր եւ հատուկ քննական ծառայությունը գտնում է, որ դա Արմեն Գևորգյանի միջոցներով է ձեռք բերվել, բայց ինչպես, ինչ գույություն ապացույցն է հաստական համակարգը բացարձակ ոչ մի ապացույց որևէ ցուցմունք կամ նման բան չի կարող այդպեսի ցուցմունք լինել որովհետև եթե ինչ որ գործով ճանապարհով ձեռք բերված որևէ գույք որովհետև դա պետք է լիներ մեղադրանքում մենք պետք է հասկանանք որ փողերի լվացում նշանակում է որ պետք է համսավոր ծակում ունեցող գույք միջոցներ լինեն, որոնք հետո օրինականացման ճանապարհով կոչվում է դա փողերի լվացում, հա? Չկա այդպիսի գործողություն, չի մեղսագրվում Արմեն Գևորգյանի նման գործողություն։ Այդ դեպքում ձեզ ինչ նպատակ ունի ուղղակի փորձեր քաղաքական։ Սա ուղիղ քաղաքական հետապնդում է եւ նրանք նպատակ ունեին դեռևս մի տարի առաջ ուղղակի գույքերի վրա կալանք դնել եւ սա է եղել ամբողջ խնդիրը, իսկ այսօր արդեն նման հայտարարությունից հետո, երբ որ արդեն թե այս ընտրություններում ինչպիսի դիրք պետք է զբաղացնի Արմեն Գևորգյանը, նրանք որոշեցին արդեն կոնկրետ քրեական հետապնդում սկսել եւ կոնկրետ մեղադրանք առաջադրել։ Շնորհակալություն։